50 համակարգիչ նվիրատվություն Շիրակի մարզի Աշոց Քամայքին։ HSBC Bank Հայաստան Փակ Բաժնետիրական Ընկերության օժանդակությամբ Աշոց Քամայքի բոլոր դպրոցներն ապահովվել են համակարգչով։ Յուրաքանչյուր դպրոցի տրամադրվել է 2 համակարգիչ՝ Սեղան և Աթոռ։ Նախաձեռնության նպատակն է դպրոցներում խթանել ինֆորմատիկա առարկայի բարձր որակի ուսուցանումն ու երեխաների գիտելիքների զարգացումը։ Շիրակի մարզպետարանում տեղի է ունեցել հանդիպում Աշոց Քամայքի դպրոցների տնօրենների հետ։ Հանդիպման ավարտին ստորագրվել է 2 պայմանագիր։ Սանից մոտ 1 ամիս առաջ այս կազմակերպեցինք, երբ Հայաստանի խոշորագույն բանկի ներկայացիչները, Կենտրոնական բանկի ղեկավարությունը այցելեց մեր մարզ, մենք ներկայացեցինք դպրոցներում առկա խնդիրները և բանկերի մեծամասնությունը սիրահուժար կերպով համաձայնվեց աջակցել մեզ տրամադրել համակարգիչներ, որոշակի տեխնիկա, համակարգչային, ասենք սեղան, աթոռ, գրատախտակներ, որոշ բանկեր նաև տարբեր դպրոցներում համակարգչային սենյակներ կահավորեցին և վերանորոգեցին։ Այսօր անկիրթ, անուսում մարդը աշխարհում որևէտեղ չի կարող լավ ապրի և սանով մենք մեծացնում ենք երեխաների հնարավորությունները բարեկեցիկ ապագա կերտելու։ Ընդհանուր առմամբ Շիրակի մարզը, ավելի շատ նախաձեռնությունը Շիրակի մարզպետարանից էր հենց գալիս, հենց իշնորիվ պարոն Խաչատրյանի, բանկերի միությանն էր դիմել Շիրակի մարզը, որտեղից որ բանկերը, մի շարք բանկեր մեծ հաճույքով պատրաստակամություն և հաճույքով օգնեցին, հայտնեցին պատրաստակամությունը, օգնեցին Շիրակի մարզին։ Մենք էլ որոշեցինք այդպես օգնել, համակարգիչներով օգնել և այդ համակարգիչների նաև աթոռներով, աթոռ և համակարգիչներ։